Պարոն Բաբայան, այսօր ֆիլմի դիտման նախաձեռնությամբ եք հանդես եկել, մի փոքր կբացեք փակագծերը, ֆիլմը վերաբերում է հատուկ գործողությանը Ռուսաստանի Ուկրաինայում, ինչ կասեք այս ամենի մասին։ Ինչպես գիտեք, հակառուսական հիստերիան մեր երկրում միշտ պահի տակ հա սենց բարձրանում է, իջնում է, ինչ որ տարբեր դրսևորումներ է ստանում։ Մենք հատուկ գործողության առաջորդ այնս էլ սատարել ենք այդ գործողությունները և գտնում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը պետք է հաղթանակով և պատվով դուրս գա այս ծանր վիճակից, և միշտ հայտնել ենք մեր բացահայտ դիրքորոշումը՝ ի տարբերություն շատ ուժերի, շատ գործիչների, ովքեր երբ որ ամեն ինչ լավ էր, իրենք ռուսական քաղաքականության կամ Ռուսաստանի կողմնակից էին, բայց հենց սկսվեց պատերազմը, ահագին մարդ սկսեց վախենալ դրանից և ծպտուն չհանել։ Մենք հետևողական ենք մեր քաղաքականության մեջ, գտնում ենք, որ Հայաստանի ապագան դա Ռուսաստանի հետ սերտ համագործակցությունն է, ինտեգրացիան է և առավել խորը հարաբերությունների կառուցումն է, դաշնակցային հարաբերությունների, և նաև գտնում ենք, որ Ռուսաստանի հաղթանակով է պայմանավորված նաև Հայաստանի անվտանգությունը, Արցախի անվտանգությունը և մեր բոլորի ապագան, և սա ուրանալ, մոռանալ, աչք փակել, դա նշանակում է, ուրեմն չգիտեմ, դավաճանել այն ամենին, ինչ եղել է հարյուրամյակներ շարունակ, որովհետև մենք լավ գիտենք, թե Ռուսաստանի բարեկամ ժողովուրդը ինչ աջակցություն է ցուցաբերել մեր ժողովուրդին։ Ֆիլմի դիտումը գալու է լրացնելու այն բացը, որ հանրությունը, ճշմարտությունը իմանա, թե ինչ է կատարվում ձեր գնահատմամբ։ Դե ես կարծում եմ, մենք բոլորս պետք է մեր բոլոր հնարավոր միջոցներով, հնարավորություններով փորձենք ճշմարտությունը ցույց տալ, թե ինչ է Զելենսկիի ֆաշիստական ռեժիմը և ինչ է ուրեմն Ռուսաստանի այսօրվա իրավիճակը և ինչ պատմական հնարավորություններ կան այս ամենը հաղթահարելու համար, և մարդկանց պետք չի մոլորեցնել, խաբել, առավել ևս հայ ժողովրդին, ով պետք է պահպանի դաշնակցային հարաբերությունները և լինի իրական դաշնակից, այլ ոչ թե ձևական։ Շարունակական է լինելու այս նախաձեռնությունը ձեր կինոդիտումները այս մեր նոր գրասենյակի 68-ին միշտ էլ անում ենք, բայց քանի որ սա որոշակի ավելի նոր թեմա է և գտնում ենք, որ այո, պետք է շարունակական լինել այդ դիտումները, դա լավ առիթ է հավաքվելու, դիտելու և քննարկելու տարբեր հարցեր, ես կարծում եմ, որ մենք բոլորս նմանատիպ բաներ պետք է անենք։ Պարոն Բաբայան, այս օրերին, հա, երբ կարիք կա ևս մեկ անգամ Ռուսաստանին ասելու, որ մենք միասնենք, նաև իրենցից ակնկալելու, այսպես ասած, հայանպաստ գնահատականներ, տեսանք, որ Բրյուսելում տեղի ունեցավ Փաշինյան-Ալիև հանդիպումը Շարլ Միշելի, այսպես ասած, քավորությամբ, ինչ կասեք այս մասին, և ըստ էության այսօր Ալիևն էլ փաստեց, որ նոյեմբերին, հա, ըստ էության մի քանի ամսից խաղության պայմանագիրը կնքվելու է։ Դե գիտեք, Եվրոպան միշտ փորձում է իր ազդեցությունը սահմանել և իր ազդեցության ուրեմն գոտիները ստեղծել։ Այս տարածաշրջանում, ինչպես և մի քանի օր առաջ էի հայտարարել, այսօր էլ ասեմ, որ վերջնական, հա, որոշում կայացնողները ոչ թե Բրյուսելում են, այլ Մոսկվայում, որտեղ երբ 44-օրյա պատերազմ էր և հայ ժողովրդին կոտորելով գալիս էր թուրքը, Արցախը կործանման եզրին էր կանգնած, հա, այդ վերջի մազից կախված վիճակով Ռուսաստանը իր զորքերը խաղապաբերեց և կայունացրեց այդ վիճակը, այսինքն մենք կարողացանք այդ բանը տեսնել մեր աչքերով։ Ես զարմանում եմ, ոնց կարելի է այդ ամենը տեսնելով հանդերձ դեռևս հոխորտալ, դեռևս ինչ-որ բաներ խոսել Ռուսաստանի Դաշնության նախագահի այն մարդկանց դեմ, ովքեր անմիջական իրենց մասնակցությամբ պատերազմը դադարեցրեց։ Սա Բրյուսելում կլինի թե Փարիզում, թե Վիեննայում, իմացեք, որ վերջակետը բոլոր հարցերի դրվելու է Մոսկվայում, բայց թե ինչքանով դա կլինի արդեն նպաստավոր Հայաստանի, Արցախի և հայության համար, դա արդեն դուք գիտեք, որ կախված է առավել շատ այն մարդկանցից, ովքեր այսօր բանակցում են և ներկայացնում են մեր շահերը, այսպես ասած, հա, որը որ իմ խորին համուսմամբ ի սկզբան է 18 թվականից սկսված սխալ և ոչ ճիշտ քաղաքական
կուրսով է գնացել, որի հետևանքը եղավ այս կործանարար եւ ողբերգական վիճակ, որի մեջ մենք բոլորս այս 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 բոլոր գործընթացների վրա որևէ ազդեցություն կարողանալու է ունենալ ընդդիմությունը։ Երեք դիմադրություն շարժումը ստեյության հայտարարեց, որ պատրաստելու են անվստահության, հա, հայտնել Նիկոլ Փաշինյանին, այս տարբերակն էլ կիրառել։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք կարելի է մեծ հույսեր կապել այս գործընթացի հետ։ Բարդ է հույսեր կապել, բարդ է լավատեսությամբ ոշտված լինել, քանի որ բոլորս տեսնում ենք ինչքան բարդ է ամեն ինչ։ Չէի ուզենա գնահատական տալ ընդդիմադիր գործընկերներին, պետք է ընդամենը լավը ցանկանալ եւ փորձել անել սեփականը։ Այսօր չստացվեց, վաղը կստացվի։ Վաղը չստացվեց, վաղը չէ, այսօր կստացվեց, այդ ստացվելու համար պետք է պայքար եւ այդ պայքարի առաջին օրերին, երբ որ մարդիկ այն, որոնք ասում էին, Նիկոլ երկորից կգնա, կառավարությունը երկորից կփոխվի, Նիկոլ այլևս չկա, հետո այդ նույն Նիկոլը, որը չկար, մարդկանց էին ծեցում փողոցներում, չէ՞, դուբինկաներով մարդ էին բռնում, ասում էին չկա, հիմա էլ ասում են ժամը 9-ին է գնալու, հետո ժամը 12-ին, հետո օգոստոսի չգիտեմ քանիսին, նման բաներ ասել, ես կարծում եմ անլրջություն է, լուրում ոչ պայքար է պետք մաղել, թե երբ կլինի փոփոխություն, դա կախված է մեր պայքար մղողներից, հասարակությունից եւ ժողովրդից։ Ժողովրդն է որոշողը, ուզում է ապրել այս վիճակում, թե ուզում է բարեփոխումներ, ուզում է փոփոխություններ, եւ այդ փոփոխությունների մեջ տեսնում է արդյոք արտաքին քաղաքական կոնկրետ ուղենիշ։ Մենք տեսնում ենք դա եւ չենք վախենում դրա մասին խոսել։ Երեք բեմա հարթակից շատ անկեղծ ասվեց, որ հույս կապվում է նաեւ ԿՊԱ-ական այն պատգամավորների հետ, որոնցից այսպես ասած հնարավոր կլինի ձայներ կորզել եւ անվստահության գործընթացը մինչեւ վերջ կյանքի կոչել։ Դուք ինչ կասեք այս մասին եւ արդյոք դուխով այդ ԿՊԱ-ական պատգամավորները կգտնվեն։ Ես մի քիչ թերահավատ եմ, բայց դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Եթե իրենք ունեն նման ծրագրեր, պլաններ, միայն ողջունելի է, թե կարողանան դա իրականացնել։ Դա բավականին բարդ բան է եւ իմ անձնական կարծիքով թերահավատ եմ, որ նույնիսկ այն պատերազմական բանից հետո, երբ որ դա չստացվեց, այսօր առավել եւս չեմ տեսնում դրա ընդառաջություն։ Պարոն Բաբայան, Նիկոլ Փաշինյանն ասաց Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ դրա հետեւանքը եղավ պատերազմը։ Հիմա երեք իշխան Սաղաթելյանը ասում է Հայաստանն Արցախը եւ վերջ։ Ինչ կասեք այս նոր կարգախոսի մասին։ Ես չեմ կարծում, որ միայն այդ կարգախոսներով են սկսվում պատերազմները կամ ավարտվում։ Նրանք ավելի խորը հարցեր են եւ այսօրվա արտաքին քաղաքական եւ ընդհանուր տարածաշրջանային դրամաբանությունը այլ բաներ է բխում։ Խնդիրը պատերազմի, ես կարծում եմ, մեջ չի, խնդիրը տնտեսական էքսպանսիայի մեջ է, խնդիրը մեզ որպես ինքնուրույն պետություն, որպես անկախ պետություն, որպես ինքնուրույն էթնիկ միավոր բնաջնջել, վերացնելու, եւ դա անպայման չի ֆիզիկական բնաջնջում լինի, որտեղ ֆիզիկական բնաջնջումը եղավ 20 թվականին, հիմա եւ հոգեբանական, եւ տնտեսական, եւ տարբեր այլ գործիքակազմեր կան, որ խեղճացնելով հայ ժողովրդին կարողանան մեզ վերջնականապես ուրեմն ստրկացնել։ Եվ հիմա թե ով ինչ է ասել կամ ով ինչ բաղը կասի, ես չեմ կարծում դա այդքան լուրջ է, եւ այդ ասելով հարց է լուծվելու, եթե ասելով լիներ, ես կարծում եմ սա աշխարհում հարցերը ասելով էին լուծվելու։ Այդ ասելով արդեն վաղուց Նիկոլ Փաշինյանն էր գնացել, այդ ասելով վաղուց արդեն նոր կառավարություն էր ձևավորվել, այդ ասելով մենք արդեն Շուշին էինք հետ բերել, մարդկանց թվում է, որ Facebook-ում ստատուսներ գրելով, հա, հարց են լուծելու, դրա համար էլ հասանք այս օրը, որ ոչ մի հարց չլուծվեց։ Վերջապես գտնվեց ըստ իշխանության, թե ով էր Շուշին հանձնողը, նախ այսպես ասած ձերբակալվեց, կալանավորվեց ՊԲ հրամանատարը նախկին, հետո Ջալալիդը մեղադրանք առաջադրվեց։ Ինչ կասեք այս մասին։ Բան չեմ ասի բացարձակ, որտեվ դա զուտ իրենց արդեն տիրույթն է, զինվորականության։ Շատ բաներ կարելի ասել եւ ասել ենք դրա մասին բազմիցս 20 թվականի նոյեմբերից հետո, այսօր ասելիք չկա, ինչ որ տեղի ունենում բավականին արդար է։ Գլխավոր դատախազն ասում է, որ դավաճաններին պետք է մահապատժի ենթարկել, հա, այս նախաձեռնությամբ է հանդես եկել։ Հնարավոր համարում եք եւ արդյոք կողմնակից եք դրա։ Եթե Հայաստանը եվրո խորհրդից դուրս գա, հնարավոր է, ինչ չէ։ Եվ Նիկոլ Փաշինյան նաեւ կրթական համակարգում է փորձում փոփոխություններ անել, ուսանողությանը տեղափոխելով աշտարակ։ Ես չեմ հավատում, թերահավատ եմ այդ հարցով, դա շատ երկարատև process է,
մինչև իրենք դա փորձեն անել, ես կարծում եմ այս կառավարությունը կփոխվի։ Այդ բարեփոխումը չի իրականանա, եթե իհարկե արագի մեջ չփորձեն դա իրականացնել, ինչ-ինչ շահերից ելնելով, որովհետև կարող է ուսանողության իրանք ուզում են տեղափոխեն կամ դասախոսներին, բայց այդ առելի թանգարժեք շենքերն ու շինությունները կարծում եմ իրենք չեն կարողանում տեղափոխեն եւ ունենալու ենք մի վիճակ, որ Երևանի պետական համալսարանը կամ չգիտեմ մանկարժական համալսարանը կարող են դառնալ Ռիքսոսներ կամ չգիտեմ Հիլտոններ կամ չգիտեմ Մարիոտներ։ Դրա համար մի քիչ թերահավատ եմ այս հարցով, իրենք կհասցնեն դա այդ բարեփոխում կոչվածը աջակերտավոր իրականացնեն։ Եվ երկրորդն էլ, գիտեք, դա անլրջություն է այն մակարդակով, որ բոլոր երկրները հպարտանում են իրենց հին համալսարաններով։ Մենք արդեն 100-ամյակից ավել, հա, ժամանակ է անցել այդ համալսարանների համար, մենք մարդիկ են աշխատել, քրտինք են թափել, սերունդներ են կրթել, ավանդույթներ են դրել, ասենք ոչ կարելի այդ շենքերը, այդ ամեն ինչը թողել տենց ու ասել մենք նոր բանկ սարքում գնացեք ուրիշտեղ։ Սարքում են լավ են անում, թող նոր համալսարաններ սարքեն, թող նոր քաղաք սարքեն համալսարանական, նոր կրթություն, նոր որակ, եվրոպական ստանդարտներ, օրինակ, ոչով խանգարում, որ այդ նույն համալսարանները մնան եւ գործեն, այսինքն այստեղ այլ հարցեր կան, որոնք որ բոլորս լավ պատկերացնում ենք։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկել է թիմ ընտրությունների, դուք 3 համայնքներում, եթե չեմ սխալվում, ունեք տեխնացու, ինչ տրամադրություններ կան համայնքներում եւ կարծում եմ տեղի մեր տեխնացուները բավականին փորձառու են, որից երկուսը գործող ղեկավարներ են։ Տեսնենք ժողովրդում ձայնը կտա, այն մարդիկ էլ կընտրվեն, որոշող ժողովուրդ։ Իշխանափոխությունը մարզերից է սկսել ու թե Երևանից։ Բարձրացեք տալիս։ Իշխանափոխությունը առաջինը պետք է սկսի մարդկանց հոգիներում, սրտերում եւ ուղարկներում։ Դա կապ չունի մարզերի մեջ, թե մարդկանց իրենք իրենց մեջ պետք է այդ իշխանափոխության հոգին իրենք պետք է կրեն իրենց մեջ։ Դա կապ չունի որտեղ։ Շնորհակալ եմ։